Ուրախ եմ Երևանում ողջունել իմ գործընկեր եւ իմ լավ բարեկամ Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանին։ Պարոն նախարար, շնորհակալ եմ հրավերս ընդունելու եւ մեր երկիր այցելելու համար։ Թեև վերջին շրջանում մենք առիթներ ունեցել ենք տարբեր միջազգային հարթակներում զրույցներ ունենալու, հանդիպումներ ունենալու, ինչպես նաեւ հեռախոսի միջոցով շփվելու համար, բայց պետք է նշեմ, որ մեր երկրների մայրաքաղաքներում մեր հանդիպումները առավել մեծ նշանակություն ունեն։ Այսօր իմ լավ բարեկամ պարոն Աբդոլահյանի հետ գոհունակությամբ արձանագրել ենք, որ մեր երկու երկրների միջև հարաբերությունները, որոնք հիմնված են ոչ միայն մեր ժողովուրդների հազարամյա բարեկամության և եղբայրության, այլև մեր ընդհանուր պետական բնական շահերի խորը ըմբռնման վրա, հետևողականորեն խորանում են տարբեր ոլորտներում։ Մեր քննարկումների առանցքային թեման բնականաբար տարածաշրջանային անվտանգությունը և կայունությանը վերաբերող իրավիճակներ։ Գործընկերոջս ներկայացրել եմ Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի մշակման աշխատանքների հետ կապված մանրամասները, բնականաբար անդրադարձել եմ սեպտեմբերի 13-14-ին Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և տարածքային ամբողջականության դեմ սանձազերծված լայնածավալ ագրեսիայի մանրամասներին և հետևանքներին։ Վերահաստատել եմ ադրբեջանական զինված ուժերի Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից դուրս բերման, Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների ազատ արձակման և հայրենադարձման, բռնի անհետացումների, զոհերի, ճակատագրերի պարզաբանման և հրադադարի ռեժիմի պահպանման հրամայական։ Մենք համակարծիք ենք, որ տարածաշրջանի երկրների միջև առկա խնդիրները պետք է լուծվեն բանակցությունների և կառուցողական երկխոսության միջոցով, բացառելով ուժի կիրառումը կամ ուժի կիրառման սպառնալիքը։ Մենք բարձր ենք գնահատում բարեկամ Իրանի սկզբունքային և հստակ դիրքորոշումը Հայաստանի տարածքային ամբողջականության վերաբերյալ, ինչպես նաև տարածաշրջանում կայունության և խաղաղության հաստատման ուղղված իրանական կողմի ջանքերը։ Հարգելի ներկաներ, հանդիպման ընթացքում գործընկերոջս հետ քննարկել ենք ինչպես երկկողմ, այնպես էլ բազմակողմ հարթակներում մեր փոխգործակցության առնչվող հարցեր և պատրաստակամություն ենք հայտնել համատեղ ջանքերով հարստացնել հայ-իրանական օրակարգը։ Մտքեր ենք փոխանակել առևտրի, էներգետիկայի, տրանսպորտի, բարձր տեխնոլոգիաների բնագավառներում առկա համագործակցությանը, նոր լիցք հաղորդելու հեռանկարների վերաբերյալ, անդրադարձել համատեղ տնտեսական մեծ ծրագրերը շարունակելու և ավարտին հասցնելու թեմային։ Հատուկ նշանակություն ենք տալիս ճանապարհային ենթակառուցվածքների ոլորտում Իրանի հետ կապերի ամրապնդմանը, և այս առումով իհարկե պետք է ընդգծել Պարսից ծոց Սևծով միջազգային տրանսպորտային միջանցքի ծրագրի իրագործման կարևորությունը, որը կարող է ընդգրկել նաև այլ շահառու և հետաքրքրված կողմեր երկրներ։ Ուրախ եմ, որ նախարար Աբդոլահյանի այս այցը կնշանավորվի նաև մի շատ կարևոր իրադարձությամբ՝ կապանում Իրանի Իսլամական Հանրապետության գլխավոր հյուպատոսության հանդիսավոր բացման արարողությամբ, որին մենք գործընկերոջս հետ միասին կմասնակցենք վաղը։ Սա նշանակալի և խորհրդանշական քայլ է, որը վկայում է մեր երկու երկրների և բարեկամ ժողովուրդների միջև համագործակցությունը որակական նոր մակարդակի հասցնելու պատրաստակամության մասին։ Վստահ եմ նաև, որ Իրանի գլխավոր հյուպատոսությունն իր դրական ներդրումը կունենա Սյունիքի մարզում առևտրատնտեսական, տրանսպորտային, էներգետիկ և գիտամշակութային ոլորտների զարգացման գործում։ Հարգելի պարոն Աբդոլահյան, եվս մեկ անգամ թույլ տվեք շնորհակալություն հայտնել մեր երկրների համար մարտահրավերներով լի և կարևոր այս ժամանակահատվածում Երևանում գտնվելու համար։ Այսքանով ավարտեմ խոսքս և սիրով փոխանցեմ ձեզ։